Մենք բարձրանում ենք Ակնալիճ, ճանապարհին տեսնում ենք լիքը գեղեցիկ դաշտեր, սարեր, բլուրներ։ Ինչ կա այս տարածքի հետ կապված, ինչ որ բան կա, որ կարաս ներկայացնես, չգիտեմ։ Այս տարածքը, այս տարածքը էլի առաջ։ Այս տարածքը, հա, փորձեմ։ Այս տարածքը սովետի ժամանակ ստեղծվել է գյուղինստիտուտի համար, հիմա էլ է իհարկե գյուղինստիտուտին պատկանում, մոտավորապես երևի, եթե չեմ սխալվում, մի 100 հեկտարի կարգի։ Գյուղինստիտուտում ուսանողները պրակտիկա են անցել այս այդ գյուղատնտեսական 300 գյուղատնտեսությունը ոնց է զբաղվում, ոնց է զարգանում։ Ստե տոհմային կովեր, ոչխարներ են բուծել, աչով բուծել ու ամռանը ստե խոտը մշակել են, քաղել են, ձմռանը տարը կերակրել են ու փորձեր են արել։ Այս շինությունը սարքել է սովետը ու շինությունում ամեն ինչ եղել է, հոսանք ա եղել, Արարատն է։ Էն էլ Արարատն է։ Հա։ Ստեղ հոսանք ա եղել, ստեղ կոմունիկացիան լրիվ եղել է։ Ուսանողը եկել է ամառային արձակուրդներին ու զբաղվել է գյուղատնտեսական այդ ֆերմայով, մի խոսքով։ Բայց քանի որ 91-ին լույս չկար, ջուր չկար, սաղ հենասյուները կտրեցին, վառեցին, սաղ թալանեցին ու հիմա կա, ինչը որ հեսա տեսնում եք։ Ստեղ հիմա դառել է երևի սարատեղի, որոշ մարդիկ գալիս են ստեղ իրանց ֆերմաներն են պահում, իսկ այս տարածքն էլ իմ կարծիքով տրվում է վարձով ավելի, ոյ քորա, ավելի մեծ ֆերմաներին։ Աստե ընտանիքներ բան ձևավորվել են։ Քշի, քշի։ Շները չգան, գալիս են։ Այս են։ Քշի, քշի։ Hello։ Լավ, հələ մեսի միջև տեսնենք, մի հատ էս մեր շների հարցը լուծենք։ Որո քիչ կայնի, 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 կայնի։